Պատերազմից հետո խաղաղության դարաշրջանի նախամուտին էլ թշնամու պահանջները միայն ավելանում են։ Ադրբեջանցի բնապահպանները, ասել է թե բնապահպանի մորթով ադրբեջանցիները, օրեր առաջ փակել էին Գորի Ստեփանակերտ մայրուղին, կտրելով Արցախի եւ Հայաստանի միակ ցամաքային կապը։ Բնապահպան ադրբեջանցիները եկել էին փակելու Արցախում Դրեմբոնի հանքավայրը, նաեւ օգտակար հանածոների իրենց ձևակերպամբ ապօրինի շահագործման համար հետաքննություն իրականացնելու։ Պատերազմից անմիջապես հետո էլ թշնամին սկսեց խոսել ինչ-որ 50 միլիարդ դոլարի մասին, բայց տարածքային պահանջների ֆոնին մոռացանք ֆինանսականի մասին։ Դա էլ երկար չտևեց։ Եթե կհաստատվի, որ Հայաստանի Հանրապետությունը իրականացրել է իրավախախտում, միջազգային իրավական իրավախախտում, եւ այդ գործողությունը վերագրելի է Հայաստանի Հանրապետությանը այդ փաստաթղթով սահմանված պարամետրերով, ու ակնհայտորեն դա բերել է վնասի, ապա ակնհայտորեն կարելի է քննարկել պատասխանատվության խնդիրը, նաև վնասի հատուցման հարց։ Հայաստանի Հանրապետությունը ունի լուրջ փաստական հիմքեր, ապացուցելու, որ նման իրավախախտում չկա, վստահեցնում է միջազգային իրավունքի մասնագետ Արամ Օրբելյանը։ Միայն թե դա չի նշանակում, որ Ադրբեջանը, եթե դիմի միջազգային դատարան, միանշանակ պարտվելու է։ Խնդիրը շատ ավելի պարզ է։ Եթե ես ձեզ դատի եմ տալիս, դուք չեք պաշտպանվում, դուք պարտվում եք։ Այստեղ առաջանում է մեկ այլ, ավելի նուրբ հարց. Ինչ կլինի, եթե Ադրբեջանը ոչ թե Հայաստանի Հանրապետությանը իրավախախտում, համարի այլ Արցախի։ Ես համոզված եմ, որ ամբողջ հայությունը մեծագույն երջանկությամբ կփոխհատուցի Ադրբեջանին չակերտավոր ասած վնասը, եթե Ադրբեջանը կհամաձայնվի, կամ երբ որ Ադրբեջանը կհամաձայնվի, որ Արցախը միջազգային իրավունքի սուբյեկտ է եւ իրականացրել է իրավախախտում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ադրբեջանամետ 4 բանաձևերն անգամ չեն նշանակում, որ Արցախի բանակը իրավախախտում է կատարել։ Բացատրում է Օրբելյանը։ Դրեմբոնի կամ Արցախապատկան այլ հանքավայրերի մասին իրավախախտման պնդումների դեպքում կա հակափաստարկ։ Եթե անգամ խոսք Նախդամի մասին է, ապա նույն կերպ դատարանում կարող է քննարկվել Ադրբեջանի կողմից Արցախի հանդեպ ագրեսիայի հարցը։ Հայաստանի Հանրապետությունը իրավախախտում չի կատարել։ Արցախի Հանրապետությունը իրավախախտում չի կատարել։ Խնդիրը ես որ ասի Հայաստանը չի կատարել, ինիկատի չունեի, Հայաստանը չի կատարել, Արցախն է կատարել։ Ինիկատ ունեմ հայկական կողմից չկա նման իրավախախտում, որը կարող է առաջ բերել այդ վնասի հատուցման այդպիսի մեծ պահանջների։ Օրբելյանը զգուշացնում է. հարցը միջազգային ատյաններ տեղափոխելու դեպքում մենք կհաղթենք միայն այն դեպքում, եթե նորմալ պաշտպանվենք։ Պաշտոնական Երևանի կողմից ադրբեջանական թեզերը կրկնելը դրան չի նպաստում։ Իսկ ինչից են ուզում զրկել Արցախին, բարձրացնելով Դրեմբոնի շահագործման հարցը։ Այդ հանքերի շահագործումը ասելության Արցախի բյուջեի առուցի բաժինն է կազմում, հա, դրանցից ստացված հարկերը, եւ դրանք կանգնեցնելով Ադրբեջանը կարող ասի նրան, որ Արցախի համբերտ ծնտեսությունը կոլապսի ենթարկվի, հետեւաբար Արցախի Հանրապետությունը որպես այդպիսին կենսագործունեության հնարավորություններ չունենա։ Արցախի 75%-ն օկուպացրած Բաքվի ռեժիմը պատերազմից անմիջապես հետո խոսեց իբրև թե իր տարածքներն օկուպացնելու համար փոխհատուցման մասին։ Օրբելյանը հիշեցնում է. Ադրբեջանն այս հարցում էլ կարող է օգտագործել Թյուրքալեզու երկրների ասոցիացիայում իր դերը։ Պետք է աշխատել, թե չէ թշնամին կոպեկ առ կոպեկ հետ է բերելու։ Գառնիկ Զաքարյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն այսօր։